Մակը աշխարհին կոչ է անում պետությունների ուշադրությունը սևեռել ձեռնարկությունների գործունեության վրա։ Պատճառը օդի աղտոտվածության գլոբալ խնդիրն է։ Արդեն 5 տարի է Մակի որոշմամբ սեպտեմբերի 7-ը նշվում է որպես մաքուր օդի համաշխարհային օր։ Ինչպես արդեն գիտենք, հանքարդյունաբերական ամենախոշոր ձեռնարկությունները գտնվում են Սյունիքում։ Փորձեցինք հասկանալ, թե ինչ պատկեր է կապանում ու քաջարանում։ Յուրաքանչյուր արդյունաբերություն ունի որոշակի ազդեցություն օդի մաքրության վրա, հարցը նրանումն է, ով ինչ միջոցառումներ է ձեռնարկում և ինչպես է հետամուտ լինում, որպիսի առկա խնդիրները վերացվեն։ Հանրության շրջանում տարածված մտահոգություն կա. հանքը եթե կա, ուրեմն օդը մաքուր չէ, հիվանդություններն էլ անպակաս են։ Մինչդեռ թվերը հակառակն են ապացուցում։ Վիճակագրական այս գծապատկերից հստակ երևում է 2023-ին Հրազդանի Արարատի այդ թվում մայրաքաղաք Երևանի օդում փոշու ամսական միջին կոնցենտրացիաները զգալիորեն բարձր են նորմայից, մինչդեռ կապանում ու քաջարանում դրանք թույլատրելիի սահմաններում են։ Ավելին, Սյունիքի մարզի այս երկու արդյունաբերական քաղաքներում ազոտի ու ծծմբի երկօքսիդի քանակները շատ ավելի քիչ են։ Վստահորեն կարող ենք ասել, որ կապանում և քաջարանում օդի մաքրությունը հավասարազոր է ակտիվ զբոսաշրջության բաճկի ընկնող ծաղկաձորին։ Այստեղի անտառներն էլ պակաս խիտ չեն։ Գոհացուցիչ պատկերը պայմանավորված է նաև բնապահպանական միջոցառումներով։ 7 տասնամյակի հարուստ պատմություն ունեցող Զանգեզուրի պղնձամոլիբյոնային կոմբինատում ամենօրյա պարտադիր մշտադիտարկում են իրականացնում թե ձեռնարկության տարածքում և թե ազդագիր համայնքներում։ Վիալ պահին իրավորոշում ենք սարքերի, դրագեր սարքերի միջոցով օդի մեջ գազերի առկայությունը, իսկ այս սարքի միջոցով չափվում է աղմուկը։ Չափումներ իրականացնում ենք ամիսը 2 անգամ, չափվում է 32 կետից, չափումներ իրականացնում ենք ԶՊՄԿ ընկերության տարածքում և ազդակիր համայնքներում։ Սարքերը ձեռք բերելուց անպայման ուշադրություն ենք դարձնում, որպիսի համապատասխանի միջազգային չափորոշիչներին։ Աշխատում ենք քաջարանից վերև գտող քաջարանց գյուղից մինչև Կապանի Պոչամբար, ունենք 32 չափող կետ, ներկապանի մոտ էլի ձեռքի չափից սարքա, չափումը փոշու պարամետրեր է չափում և խոնավություն։ Կոմբինատը 6 ամիս առաջ է ձեռք բերել նորագույն գազա անալիզատորներ, որոնք առավելագույն ճշգրտությամբ են աշխատում և առցանց տվյալներ հաղորդում։ Նոր սարքավորումները մարդու միջամտությունը նվազագույնի են հասցրել։ Ներկա պահին մենք գտնվում ենք կոմբինատի տարածքից դուրս Քաջարանց գյուղում, որտեղ տեղադրված է սարքերից մեկը, այն որոշում է կոմբինատի ազդեցությունը շրջակա միջավայրի վրա։ Սարքը չափում է 17 տեսակի գազեր, ինչպես նաև օդի խոնավություն, տեղումներ, քամու արագություն, ուղություն։ Այդ տվյալների վերելուցությունից կախված հասկանում ենք, որտեղ ինչ կետային խնդիրներ ունենք և որտեղ պետք է աշխատանք անենք, որպիսի հնարավորինս օդը չախտոտենք և չթողնենք փոշին ներթափանցի քաղաք։ Բնապահպանական միջոցառումները սրանով չեն ավարտվում։ Վերջին 1 տարվա ընթացքում կոմբինատը ձեռք է բերել նաև միջազգային չափորոշիչներին համապատասխան ջրցան թնդանոթներ, որոնք տեղադրվել են հանքի տարբեր հատվածներում։ Ջրցան մեքենաներից բացի դրանց միջոցով արդյունաբերության ընթացքում որոշակի ժամերի ջրի շիթը սեղմում է փոշին, նվազեցնելով շրջակա միջավայրին հասցվող վնասը։ Ստացիոնար թնդանոթներից յուրաքանչյուրը ունի հնարավորություն իր առանցքի շուրջ պտտվել մինչև 320 աստիճան և ծածկել մոտ 2 հեկտար մակերես, այսինքն մեկ նման սարքը կարող է ջրցանում իրականացնել 2 հեկտար մակերեսով, տվյալ պահին տեղադրված կան 4-ը, եւս 3-ը մոտ ամիսներին կհասնեն քաջարան, որպիսի տեղադրվեն, մոտ 5-ից 7 հատ էլ նախատեսվում ենք տեղադրել 25 թվականին։ Այդ աշխատանքների իրականացումից հետո զգալի տարբերություն կզգան բոլորը, թե քաղաքացիները, թե աշխատակիցները։ Ինչ է ստացվում, եթե կապանում և քաջարանում օդի որակը գոհացուցիչ է, հավասարազոր ծաղկաձորին բնության գեղատեսիլ վայրերով էլ չեն գզիճում, մնում է միայն նոր թափ հաղորդել զբոսաշրջությանը, արդյունքում Սյունիքի հարավը ևս կդառնա զբոսաշրջային գրավիչ ուղություններից մեկը։